թիվ 40.06 ընտրատեղամասում ընտրությունները անցնում էին խաղաղ պայմաններում։ Տեղամասի նախագահ Նորայր Սահակյանի վկայությամբ ընտրությունները անցնում են օրենքի սահմաններում։ Ժամը 14:00-ի դրությամբ ընտրություններին մասնակցել են ընտրողների շուրջ 70%-ը։ Ժամը 3-ի դրությամբ մասնակցել են ընտրողների 70%-ը, շատ ակտիվ մասնակցություն է։ Ընտրությունն անցել է միջև հիմա առանց արտարոց դեպքերի, առանց խախտումների, նորմալ մի խոսքով։ Ես գնահատեմ նորմալ։ Այս նույն ընտրական տեղամասում իրենց քաղաքացիական պարտն են կատարում նաև տարածաշրջանի զորամասի զինծառայողները։ Զինծառայողները քվեարկում էին հանուն խաղաղության և երկրի բարեկեցիկ ապագայի։ Կատարեցիք ձեր քաղաքացիական պարտը։ Կատարեցի։ Ինչ ակնկալիքներ ունեք նոր ընտիր նախագահից։ Նոր ընտիր նախագահից ակնկալիքներ ունենք, որ կընտրվի զինվորականների համար կլինի խաղաղություն։ Հույս ունենք, որ խաղաղ կլի, զինվորականի համար պայմանին լավը կլի, միջև հիմա էլ դժգոհ չենք։ Նոր ընտիր նախագահից այն ակնկալիքներ ունենք, որ մեր երկրի կունենա բարեկեցիկ ապագա, երկրի ընկտիրի խաղաղություն, բոլոր մայրերը անփորձանք նորից կդիմավորեն իրենց վերադարձող որդիներին։ Ինչպես բոլոր տեղամասերում, այս տեղամասում ևս ընտրությունները անցել են խաղաղ պայմաններում։ Ոչ մի խախտում չի արձանագրվել։ Դա այն վկայում նաև դիտորդական առաքելություն իրականացնող կազմակերպությունների ներկայացուցիչները։ Ես որպես դիտորդ ներկայանում եմ Գամկի կողմից, մարզի գյուղատնտեսության աջակցման կենտրոնից, որպես դիտորդ, և ժամը 7-ից ես եղել եմ այստեղ, այստեղ ամեն ինչ ընդհանրում է նորմալ, ամեն ձևի այն ինչ որ հրահանգով տրվում է, ամեն ինչ էլ նորմալ է եղել, և այսօրվա ժամը 3-ի տվյալներով էլ ոչ մի խոսակցություն ընտրության կապակցությամբ, ոչ մի անախորժություն չի եղել, ամեն ինչ ընթացել է նորմալ, և ես որպես դիտորդ, ես ամեն ինչն էլ ես ներկայացնում եմ իմ կողմից, մեր մարզպետարանին, որպեսի, որովհետև այստեղ ամեն ինչ էլ եղել է նորմալ, և այն ամբողջ այդ ընտրակազմի կողմից և նախագահի կողմից և ամենի կողմից։ Ես շնորհակալություն եմ հայտնում, որ այսպիսի ընտրություն բացառիկ կլինի ամենի կողմից։